Բարևորին, Այմիկան ձեր հետ, եւ սա իմ նորությունների վիդեոն է, որը որ որում ենք խոսենք մի քանի նորությունների մասին, գլխավոր նորությունների մասին, Apple-ի հետ կապված։ Եկեք սկսենք միանգամից, որովհետեւ շատ նորություններ կան։ Նոր iTunes 11.0.4, որը արդեն հասանելի է Mac-ի եւ PC-ի վրա։ Շատ փոքրիկ սխալներ են փոխված, այսինքն թարմացումներ արված։ Ճիշտ ասած, ես չեմ նկատել ոչ մի էական տարբերություն, բայց իհարկե ավելի լավ է, որ ունենակ թարմ վերջան iTunes-ի։ Նորություն, որը կապված է Ամերիկայի հետ, Samsung-ը հաղթում է Apple-ի դեմ դատավիճորում ունեցած դատում ունեցած 3G հետ կապված պատենտը, որով Apple-ը կորցնում է ինձ այդ պատենտը iPad-ի և iPhone-ի վրա, և ստիպված է լնում ինչ-որ դրամական գումար փոխհատուցել շատ հին վերսիաների, այսինքն iPhone 3G եւ iPhone 3GS-ի համար, այսինքն դա մի քանի միլիոնն է, որը որ էական մեծ տարբերություն չի Apple-ի համար։ 2013 թվականի դեկտեմբերին Apple-ի օգտատերների թիվը կհասնի 600,000-ից ավելին, նշեմ, որ դա մոտ կեսից մի քիչ ավել է, ինչքան հիմա Android օգտատերներ կան, այսինքն դա շատ մեծ թիվ է, մոտ ինչքան գիտեմ 900,000 Android, 900 միլիոն Android օգտատեր կլինի, իսկ Apple-ում 600 միլիոն։ Mac OS X 10.0, 10.8.4, որը որ պետք է լիներ ամսի 10-ին, բետա վերսիան, ամենավերջի բետա վերսիան արդեն հասանելի է Macintosh-ի վրա, որը որ կարող եք դուք անվճար ձայնագրել, եթե իհարկե ունեք դուք 10.4-ը, կարծեմ, որը որ վերջի վերսիան էր, Line, Mountain Lion-ը, որից դեպքում կարող եք անվճար տեղադրել, չնայած որ վերջնական վերսիան կլինի հասանելի ամսի 10-ից հետո, ինչպես եւ նրանք մեզ խոստացան։ Ռուս պրոգրամիստ Ալեքս Բաժիտնիկովը, ինչպես նաեւ հայտնի է Tetris-ի ստեղծողը, որոշել է խաղ ստեղծի iOS-ի համար, որը կոչվում է Marble-ի, ես կոմենտարներում կգրեմ, աճիշտ վիդեոյի տակ կգրեմ անունը խաղի, եթե դուք հետաքրում եք, կարող եք քաշել, դա անվճար է։ Apple-ը Apple Store-ում սկսում են վերականգնել կոտրած էկրանները iPhone 5-ի, ընդամենը $149 կամ 62,000 դրամով, նշեմ, որ դա միայն դա կապված է և դա մեզ վերաբերվում է Ամերիկայի, Եվրոպայի և Անգլիայի հետ, Երևանում Apple Store չկա ու այնտեղ չեն վերականգնում այսպիսի ստանդարտ գնով, իսկ Եվրոպայում դա այդ ստանդարտ գինը արդեն կլինի $149, եթե ոչ մի պրոբլեմ չկա iPhone-ի հետ, բացի էկրանից իհարկե։ Նորություն Mac Rumor-ից, iPad 5-ը, նրանք ենթադրում են, որ մենք ի հայտ կգա սեպտեմբերին, իսկ iPad Mini 2-րդը դեկտեմբերից ոչ շուտ։ Եվ թե ինչքան է դրա հավաստիությունը իհարկե անհայտ է, եւ չնայած որ շատ աղբյուրներ բացառում են այն փաստը, որ այդ երկու պլանշետները միասին դուրս կգան, ես նրանք այդպես մտածում, ճիշտ ասած միասին դժվար թե դուրս գան, նույն կարգից ունենք, որ նորություն, որ iPhone-ի էժան օրինակը, ինչպես ես ասած ես սուս կտամ նկարներում, այսպիսի նկարներ են, սա էժան օրինակն է լինելու Apple-ի iPhone-ի, ինչպես տեսնում եք, ներքևում iPhone 5-ն է եւ վերևում շատ նման iPhone 5-ին iPhone, այս նկարները ենթադրվում են, որ պետք է լինի նոր էժան տարբերակը, որը կարժենա $400 կամ դրամով մոտ 167,000 դրամ։ Ուրիշ նորություն, Ռուսաստանից iPhone 5 գնողների համար բավականին ուրախ նորություն է, քանի որ Beeline-ը կազմակերպել է 40% զեղչ ամբողջ iPhone 5-ի տեսականու վրա, միայն եթե Ռուսաստանից գնեք, Հայաստանում ոչ մի այդպիսի նորություն չկա, որ 40% զեղչ լինի, բայց եթե գնալու եք iPhone Մոսկվայից, ապա կամ ուրիշ տեղից Ռուսաստանից, ապա 40% զեղչ եք ստանում։ Նոր Plants vs Zombies խաղը, երկրորդ խաղը, պետք է դուս գար այս հունիս ամսին կամ հուլիս ամսին, դրա տեսահոլովակը արդեն կա YouTube-ում, ես կգրեմ վիդեոյի տակը այդ լինկը, որտեղ կարող եք դուք նայել, ինձ դա շատ հետաքրքիր է խաղը, դա շատ հին խաղ էր, PC-ի վրա էր սկզբից, հետո տեղադրեցին նաև iOS-ի վրա, Plants vs Zombies կոչվում է, բավական հետաքրքիր է։
Նոր հնարք են գտել dev team-ը, որը որ ստեղծում է jailbreak-ը, հնարք է գտել, թե ինչպես կարելի է jailbreak անել ցանկացած iPhone միայն օգտագործելով զարյադաշնիկը, որը որ շատ տարօրինակ է, դեռ ոչ մի այլ տեղեկություն մեզ չեն ասում ընդհանրապես ինտերնետում, թե ինչպես դա կարելի է անել, բայց լիկտ է այսպես եղել, իմացել են, որ իրանք աշխատում են այդպիսի jailbreak-ի վրա, որը որ ոչ միայն կարող է վատացնել iPhone-ը, այսինքն փչացնել, նաև jailbreak անել, որը որ բավականին տարօրինակ է iOS 7-ի հետ, որը որ ամսի 10-ին այս տարվա, այս ամսվա 10-ին կլինի, AirDrop-ը Macintosh-ի համար, դա ծրագիր է, որով կարելի է փոխանցել ֆայլեր կամ համակարգիչների միջև։ Հիմա AirDrop-ը նաև կաշխատի բոլոր Apple-ի device-ների հետ, այսինքն iPhone-ների, iPod-ների եւ iPod Touch-երի, եւ մենք կարող ենք ֆայլեր փոխանցել իրար մեջ բավականին արագ, որը որ միջև է չկար այդպիսի ֆունկցիա։ Ես գտնում եմ դա բավականին հետաքրքիր ֆայլ շերինգի համակարգ։ Google Play Music, ով որ օգտագործում է Android-ի Google Play Music ծառայությունը, արդեն հասանելի կլինի ամբողջովին iOS-ի վրա, iOS 7-ի վրա։ Նաև նոր ծառայությունը, որը iOS 7-ի հետ պետք է այսպես դուս գա, կտեղեկացնեն մեզ դրա մասին ամսի 10-ին, դա iRadio-ն է, որը որ անհայտ է, թե ինչպես է աշխատում եւ ինչ է ինքը իրենց ներկայացնում, որովհետեւ բացի այն փաստից, որ դա ռադիո է լինելու, մենք չենք իմանում ինչ այլ ֆունկցիաներ դա կունենա։ Վերջերս դուրս եկավ, ես հուս կտամ հիմա, iPod Touch 5-րդ generation-ի ավելի հեշտ, ավելի պարզացվածը, ինչպես տեսնում եք էկրանից վրա, կոչվում է iPod Touch 16 GB Black and Silver, որ արժե 199 ֆունտ կամ 130 000 դրամ։ Ինչ է տարբերությունը, նախ դուք կարող եք ընտրել միայն սև եւ սպիտակ եւ 16 GB միայն, ինչպես ասում եք նկարից, դա ոնց որ լինի հին iPod Touch, առաջի iPod Touch-ից մեկը, որը որ ռուսերեն բյուջետնի վերսիա է, այսինքն ինքը էժան է, ավելի էժան է քան 259 ֆունտը, որը որ այստեղ է $25 սովորական iPod Touch-ը, այդքան է, եւ դա միակ տարբերությունը այն է, որ ինքը չունի կամերա, այսինքն տեսախցիկը չունի, ֆոտոխցիկը չունի, եւ այդ պատճառով դա մի քիչ էժան է։ Ուրիշ նորություն չկար, նոր այսպես նոր product-ներից չկար։ Էքսպերտները եզրակացնում են, որ եզրակացրել են, որ արդեն Facebook-ի app-ը խլում է մոտ 2 անգամ ավելի շատ զարյացկա, քան ցանկացած այլ application iPhone-ի վրա։ Apple-ը դա չի հաստատել, չնայած որ Facebook-ի CEO-ն Mark Zuckerberg-ը գրել էր բլոգում, որ դա նա բավականին շոկի է ենթադրվել, այսպես ասած զարմացել է, որ դա այդպես է, եւ շուտով նա իր developer-ների հետ կստեղծի նոր update, որը որ հույսով ենք դա կդզի, ես չեմ նկատել այդպեսի ոչ մի բան, ճիշտ ասած։ Հանրաճանաչ Pod2G hacker-ը Tim Cook-ին բացատրել է, թե ինչպես կարելի հավերժ ոչնչացնել jailbreak-ը։ Այն բանից հետո, երբ իրեն չեն հրավիրել նոր iOS 7-ի jailbreak-ի exploit պատրաստելու թեմի մեջ, այսպես ասած, կոգնեմ ես ոչ թե ձեզ, այլ կոգնեմ ձեր թշնամուն, երբ որ իմ թշնամին եմ ընկերն է, այդպես վարիանտ մի հատ ստացվեց, չեմ ասում ինչ է ուզում Pod2G-ն բազմաթիվ jailbreak-ների, բազմաթիվ exploit-ների հեղինակ է, եւ այս անհասկանալի քայլը ես էլ չեմ հասկանում ինչպես կարելի բացատրել, երբ նա գնում է եւ Tim Cook-ին, այսպես ասած, դիմացը ասում է, որ ես ոբշեմ ձևը գիտեմ ոնց այնպես անել, որ էլ jailbreak չլինի։ Իհարկե Tim Cook-ը ոչ մի կոմենտարիա չի ասում, այդ չի մեկնաբանում ընդհանրապես այդ բացահայտումը, բայց հույսով ենք, որ ինչ որ բանկ փոխվի նրա մտքում եւ Pod2G-ն կանցնի նորից jailbreak պատրաստելու մեջ։ iOS 7-ի մեջ կլինեն 3 անգամ
շատ էներգիա չծախսող, այսինքն ֆայլեր եւ ծրագիր, որը մեզ թույլ կտա 3 անգամ ավելի երկար օգտագործել iPhone 5-ը, 5S-ը կներեք, iOS 7-ում չնայած 5-ն էլ պետք է լինի, բայց նոր iPhone-ի մեջ պետք է լինի նոր 3 անգամ ավելի ուժեղ բատարեյկա, որը որ պետք է երկարձգի, նաև նոր Retina Plus display է պետք է լինի, ինչպես ասում է Vkontakte-ից Apple-ի site-ը, Apple-ի fan site-ը, Retina Plus display, որը պետք է լինի 2 անգամ ավելի խիտ, այսինքն pixels per inch-ը, PPI-ը պետք է լինի 2 անգամ ավելի խիտ, որը մոտ կկազմի 2100-ը 1200-ի վրա։ Նշեմ, որ 2100-ը 1200-ի վրա դա մոտ գալիս է 1.5 միլիոն pixel, իսկ հիմիկվա iPhone 5-ի մեջ կա մոտ 700 միլիոն pixel, դա մոտ 2-ից ավել անգամ ուժեղ display-ը ունելու, ես չեմ պատկերացնում ինչքան դա չոտկի, ինչքան լավ է երևալու iPhone-ի display-ը, բայց դե կտեսնենք։ Ուրիշ նորություն չկար, եւ ինչպես նկարներում ես գտա, նաեւ գտնվել է իբր թե iOS 7-ի ինչ-որ screenshot, ինչպես դու տեսնում ես, շատ հնարավոր է, որ սա կլինի նոր iOS 7-ի կոնկաները, ես չեմ տեսնում էական մեծ տարբերություն, մի քիչ ավելի շատ է հանած է լուսավորությունը, մի քիչ ավելի պարզ է, ես դեմ չեմ իհարկե, որ փոխեն, իսկ այս նկարը սա նոր Apple-ի նոր կորպուսն է, որը կոչվում է Infinite Loop, One Infinite Loop, այդ իրաս փողոցի անունն է, եւ սա էլ նույնպես է կոչվելու One Infinite Loop, բավականին գեղեցիկ կոմպլեքս է լինելու, եւ հույսով ենք, որ ինչ-որ բանով դա կօգնի։ Շուտով նաև սվերչերս էլ նաև ասացին, որ Apple-ը ստացավ պատենտ NFC չիպի վրա, դա նշանակում է, որ շատ շուտով մյուս տարի կարող է նաև, ինչու ոչ, iPhone-ների մեջ տեղավորվի NFC չիպ, որը օգնում է, ոնց ասենք, կարող եք դուք, ասենք, վճարումներ կատարել առանց PIN գրելու, ճիշտ է, դա մի քիչ անվտանգ չէ, այսինքն վտանգավոր է, այսինքն ձեր հեռախոսը եթե գողանան, կարող են ձեր հաշվից գումարներ գողանալ կամ ինչ-որ բան անել, բայց NFC-ն հիմնականում ֆայլ տեղափոխելու եւ ֆայլ տալու Bluetooth-ի նման է աշխատում, բայց նաեւ օգտագործում են, ասենք, վճարելու, ասենք, քարտի փոխարեն վճարում եք NFC քարտով տեղադրված iPhone-ի մեջ, կրեդիտնի կարտիչկայի նման բան։ Ուրիշ նորություններ չկան, ես շատ ակտիվ նայում եմ նորություններին, ոչ մի հետաքրքիր բան չկա, սրանք բոլորն են ինչ ես գտա, հույսով եմ, որ շատ չձանձրացաք, եթե նոր նորություններ լինի, ես անպայման կգրեմ եւ ձեզ կհայտնեմ։ Ձեր հետ Ռայմի կան, շնորհակալություն, որ նայեցիք, կոմենտարներում գրեք ձեր հարցերը, հարց պատասխան վիդեոն կլինի մոտ ամսի 11-ին, 12-ին, նշեմ, որ ամսի 10-ին կարող է ես նաեւ լայվ սթրիմ անեմ, այսինքն լայվ պրեզենտացիայից լայվ անեմ, այսինքն կոմենտարներ նաև հայերեն թարգմանեմ, բայց դեռ կտեսնենք, եթե ռուսերեն ինչ-որ մեկ անի, ես երևի ռուսերեն չեմ անի, ընդհանրապես հայերեն կանեմ, բայց մի խոսքով դեռ կորոշենք, Twitter-ում հետևեք ինձ նորությունները, այնտեղից կարող եք իմանալ, բայց դե ինչ, մինչ հանդիպում։